Սոցիալական ոլորտի բարեփոխումների մասին երազեկելու նպատակով մի շարք հանդիպում խորհրդակցություններ են տեղի ունենում մարզի մեծ ու փոքր համայնքներում։ Առողջապահության և սոցիալական ապահովության, կրթության, թիմ վարչությունների և լրատվության բաժնի հետ համատեղ Լոռու մարզպետան նստարաշրջանների անց է կացնում վերոնշյալ հանդիպումները։ Հանդիպումները արդեն եղել են Սպիտակում, Գուգարքի և Վանաձորի տարածաշրջաններում, Ալավերդիում, Տաշչիրում և Ստեփանավանում։ Հանդիպումների հիմնական իմաստը կայանում էր, որպեսզի մենք մեր բոլոր կառույցներին հանձնարենք համատեղ աշխատել այս բեռնաթափման ծրագրի շրջանակներում։ Մենք ընդգրկել ենք նաև բոլոր մեր տեղական հասարակական կազմակերպություններին, մասնավորապես Առավոտ, ուրեմն Օրան, Շող և փոքրիկ իշխան կառույցների ղեկավարներին, որտեղ իրենք իրականացնում են այդ ծառայությունները և բնականաբար այս փուլում մեզ շատ պետք կգա նաև այդ փորձը։ Որտեղ հստակ մշակված մեթոդաբանություն մենք չունենք։ Մենք ամեն ինչ ինքներս ենք մեզ համար մշակել, իհարկե նորից եմ կրկնում մեր միջազգային գործընկերների, մասնավորապես ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հետ։ Քննարկումների ներկա են պրոբացիոն ծառայության, ոստիկանության աշխատակիցները, դպրոցների և առողջապական հաստատությունների ներկայացուցիչներ։ Նարեկ Սարգսյանը տեղեկացնում է, որ այսուհետ դեպքվարողներին հատուկ դպրոցներում սովորող երեխաների կարիքների գնահատման համար 45 օր ժամանակ է տրված։ Հատուկ դպրոցները կվերակազմակերպվեն հոգեհնարթաբանական գնահատման կենտրոնների։ Աշխատակազմի ղեկավարը հստակեցնում է, որ սոցիալական դեպքվարողները երեխաների կարիքների գնահատումից զատ դառնալու են նրանց մշտական ուղեկիցները։ Սերտ համագործակցությունը ապահովելու ընտանիք համայնք սոցիալական ծառայություն կրթական առողջապահական հիմնարկներ օղակների միջև, ինչի շուրջ հնչում են նաև հանձնարականներ։ Հանձնարականը տրվեց ընդհանուր, որպեսզի մենք այս փուլում սոցիալական դեպքվարողներին մենակ չթողնենք, որովհետև նրանք դեռևս պրոֆեսիոնալ չեն և այս պատասխանատու փուլում չէր բացառում, որ միայնակ սխալները ավելի շատ կլինեին, ու սխալը մի փոքր թերությունները երևի թե։ Եվ մենք որոշեցինք բոլոր կառույցներով համատեղ մեր մարզում իրականացնել այս ծրագրերը։ Արդեն իսկ սկսվել են դեպքերի վարումները, սոցիալական դեպքվարողները արդեն գնում են ընտանիքներ, կան նաև գնահատված կարիքներ, որոնք այսպես ասեմ ստարտային իրենց համար հարթակ են, և սոցիալական դեպքվարողները ցանկացած դեպքից հետո մենք ստեղծելու ենք մարզային աջակցության խորհուրդ, որում ընդգրկված կլինեն պրոֆեսիոնալներ այս ոլորտում, բնականաբար ներառելով բոլոր համայնքներին առաջին հերթին, և դեպք առ դեպք մենք քննարկելու ենք, դեպք առ դեպք։ Սարգսյանի փոխանցման մարզի ծրագրերն արդենից գտնվում է կառավարությունում, շուտով այն կառավարության որոշում կդառնա։ Վերջինս նշում է նաև, որ մանկատան մասով շտապողականություն չի ցուցաբերվում։ Մարզի պատվիրակությունը հուլիսին կլինի Վրաստանի Հանրապետությունում և կուսումնասիրի փոքր մանկատների գաղափարը, ու հավանաբար այդ հայցակարգը պատրաստ կլինի մինչև հուլիսի վերջ և կներկայացվի կառավարություն։ Անետ Կարապետյան, Արենավաքյան, Մոլորակ։